Պարոն Գրիգորյան, Սուրեն Գրիգորյան ջան, ես ձեր հետ այդ հարցության մեջ մրցակից չեմ։ Դուք չեմպիոնն եք, ձեր հետևից 10 տեղ, 10 տեղ ազատը։ Հիմի շարունակեմ այդ, որ ասում եք վստահությամբ խոսում եք։ Հիմա մեր շատ սիրելի Սուրեն Գրիգորյանի հաջորդ վիդեոն տեղադրեմ։ Շվարկներով 200 դրամից ավելի է մեկ ուղևորության ինքնարժեքը, կա ինքնարժեք եւ ինքնարժեքը, որը մենք այսօր ամենահամեստ հաշվարկով նայենք, մոտավորապես 210-ից 230 դրամ, այսինքն դա պետ ասելա հմեկի եթերում Սուրենը Գրիգորյան, հիմա նույնպես փոփիկ մաթեմատիկա, այսինքն 210 դրամն եմ վերցրել, ավել չեմ վերցրել եւ ստացվելա, որ մեզ պետք է 41 միլիարդ դրամ։ Այնինչ այսօրվա անցյալ տարվա բյուջեն ձեր եղել է 15 միլիարդ։ Այսինքն լրացուցիչ 25 միլիարդ մտնում է Երևանցու գրպանը, մենակ Երևանցու չայ ժողովրդի։ Այդ որ ասում եք, ես չեմ հավատում, որ այդ մարդիկ, որ ասում են, իրանք անգրագետ են։ Չէ, անգրագետ չեն, լավ էլ կարողանում են հաշվել ու տեսնել։ Այդ երկու թիվը բազմապատկել, ավել ոչ մի բան չի։ Այդ որ հաշվարկները տանում եք ստվերի վերած, պարոն Գալջյան, ամենահեշտ բանը, որը որ պետք չէր Թելսելին մենաշնոր սարքել պետական հովանավորչությամբ, որտեղ Թելսելը մի անգամ քաղաքապետանին գցել է արդեն, որի արդյունքում սև ցուցակ պտին էր, բայց ինքը հայտնվել է սպիտակ ցուցակ, որովհետև ինքը խաբել է մեզ։ Մկան թակարդում պանիրա դրել, որ ինքը անվճար պետք է այդ ամեն ինչը անի, բայց ինքը փող է հետապնդումը տեղը որպես այդպիսին։ Դուք սահմանում եք հետևյալը, պետք չէր ինչ որ մի հատ նոր հեծանի վանել, ասում եք ժողովուրդ անկանխիկը 100 դրամ, եթե ուզում եք ստվերը վերացնեի, քարտովարի, ճտտսրա 100 դրամը ստացի, կանխիկ ես ուզում, վճարի, մեկա ձեր մոտ լավ թվերն ասել մա 500 դրամ, կամ 300 դրամ, քաղաքացին արդեն գիտակցաբար, դժվար բան չէր էդ, էլի, ինքը հասկանա, որ քարտով վճարելու դեպքում 100 է տալիս, նենց վճարելու դեպքում 300 է պետ, դրա համար ինչ էր պետ, խելք, կամ ցանկություն։ Ձեր պարագայում ձեր պարա, ես ավարտեմ, ես ձեզ չեի ընդհատում, խելոք լսում եք, դուք խելոք լսեք, ցավալիա, ծանրա ճշմարտությունը լսել, որովհետև այդ ժպիտով դուք հասկանում եք, որ եկել եք այստեղ, չգիտեմ ինչ էիք։ Պարոն Մանկյան, բայց ձեր նախագծով դա ինչի՞ չկա։ Չեղավ։ Չէ, ղավ, պարոն Մանուկյան, կներեք շարունակ։ Պարոն Ավինյան, իմ լսարանում սովորաբար ոչ մի ուսանող երբեք իմ դասը չի խանգարել։ Դուք լսարանում չեք։ Ես ասեմ, այս պարագայում այդ ոչ հարգանքը ձեր նկատմամբ, իմ նկատմամբ պետքան չի, չեմ ակնկալում, որ շատ հարգեն ինձ իրանք։ Հիմա ես շարունակությունն ասեմ, այս պարագայում, որ դուք ասում եք ստվերը, ստվերը վերացնելու ճանապարհն եմ ձեզ ցույց տվել, ասել եմ, ուզում եք, դրա համար պետք է կանք ցանկություն։ Ոչ մեկի գերագիտությանը չեմ ուզում մեղադրել կամ մյուսն ասել, ոչ կանք ունեք, ոչ ցանկություն, որովհետև ավելի լավ է Երևանցից ավելի շատ գումար հավաքել։ Իսկ այս ծրագրի մնացած մանրամասները, որոնք որ հարց էիք տալիս, սիրելի ժողովուրդ, ասեմ, իմ առողջականով պայմանավորված են մանր կետերի որ ոնց, ինչ ես ի վիճակի չեմ եղել, երկու ամսից ավել ես առողջական խնդիրներ եմ ունեցել ու ֆիզիկապես ի վիճակի չեմ եղել։ Ես հիմք ընդունել եմ ձեր թվերը, հիմք ընդունել եմ պաշտոնապես հրապարակված մի անգամ էլ եմ կրկնում աուդիտի տվյալները Երևան ավտոբուսի տնօրենի կնիքով, վերցրել եմ ձեր, պարոն Գրիգորյան, ազնիվ փոխքաղաքապետի հրապարակած թվերը, ոչ մեկ պլաստիկակուցով ձեր բերանից չէր բանն անում, ու մի բարի խորհուրդ է ձեզ, քանի խոսքը ձեր բերանից չի եկել, դուք եք նրա իշխանը, դուրս եկավ իրա գերին եք դուք, այդ իմ բարի խորհուրդը ձեզ, որովհետև կարմիր գծերի հետ եք վադրության մեջ ընկնելու։ Ու ես ասում եմ, ձեր հրապարակած թվերով 25 միլիարդ մտնում եք Երևանցու գրպանը, դուս եկեք Երևանցու գրպանից, շնորհակալություն։ Այլ ֆրակցիաների կողմից ելույթներ արտահերթ, պարոն Ավագյան, խնդրեմ։ Միացել եմ։ Ուրեմն, պարոն